Ազգային ժողովի արգաժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, օրենքի նախագիծը մշակվել է էմոցիոնալ հենքի վրա եւ ամբողջությամբ հակասահմանադրական է, որովհետեւ քաղաքացու ամենակարևոր, այսպես կոչված, իրավունքներից մեկը դա ընտրելու իրավունքն է։ Եվ եթե ոչ թե սահմանափակում ենք, ըստ էության զրկում ենք ընտրելու իրավունքից, հետևաբար դա հավասարազոր է մոտավորապես քաղաքացիությունից զրկելուն, հետևաբար եթե կարդում եք սահմանադրության համապատասխան հոդվածները, կարծեք հետևության, որ դա հակասահմանադրական է։ Ուրիշ տեսանկյունից մոտիկանանք։ Իրավագիտության մեջ, արդարադատության մեջ մի գեղեցիկ բան կա, բանաձև կա, որ ավելի լավ է 10 հանցագործ լինի ազատության մեջ, քան մի անմեղ մարդ դատվի, լինի անազատության մեջ։ Սա իհարկե հասարակության համար դժվար ընկալելի բան է, բայց իր խորքում շատ գեղեցիկ իմաստ է պարունակում։ Եվ հիմա շատ հեռու չգնանք, վերցնեմ իմ կյանքի վրա, իմ կյանքի հետ կապված օրինակ։ Հանգամանքների բերումով 10 տարի դրսում եմ աշխատել, Ռուսաստանում եմ աշխատել, այստեղ աշխատանք չունենալու պատճառով, նաև իմ հայացքների հետ կապված եւ այլ։ Աշխատել եմ Ռուսաստանում։ Ես այնտեղ բաուման եմ ավարտել, տեխնիկական ինստիտուտի տեխնացու եմ եղել եւ կարայի կես ժամում պատկերավոր ասած քաղաքացի լինել։ Քաղաքացի չեմ եղել, որովհետեւ սիրել եմ Հայաստանը, մտածել եմ վաղը չեմ իսուրը վերադառնալու եմ, ընտրվելու եմ եւ այլ։ Հիմա դուք փաստորեն իմ նմաններին արգելում եք ընտրելու։ Դա որքանով է նաեւ արդարացի, հալասահմանադրականությունը մի կողմ թողած։ Շնորհակալություն։ Ես ելույթ կունենամ։ Պատրաստվի Արձիկ Մինասյան։